Էլեկտրաէներգիայի ներկրում, արտահանում, հաղորդում եւ բաշխում սա է ընկերության առաքելությունը։ 1 տարուց ավելի է Արցախ էներգոյի միակ բաժնետերը, միավորված էներգետիկ ընկերություն փակ բաժնետ իրական ընկերությունն է։ Կանոնադրական կապիտալը կազմում է մոտ 9 միլիարդ 159 միլիոն 800 հազար դրամ։ Ընկերությունը հանդիսանում է բնական մենաշնոր էլեկտրաէներգիայի արգովաճարքի ոլորտում եւ ունի մոտ 48,000 բաժանորդ։ Արցախի էներգետիկները մասնագիտական օրվա հետ կապված հանդիպումը սկսեցին 2018-ին կատարած աշխատանքների հաշվետվությամբ։ Հանրապետության տարածքում Արցախ Էներգոն ունի 7 մասնաճյուղ՝ 933 աշխատակից 207,000 դրամ միջին աշխատավարձով։ Նախորդ տարվա համեմատ թիվն այդ աճել է 25%-ով։ Ընկերությունն ընդհանուր առմամբ ունի 1003 ենթակայան, բացի այդ սպասարկում են նաև մասնավոր ընկերությունների պատկանող ավելի քան 500 ենթակայան։ Բոլոր մեր վերլուծությունները թույլ են տալիս մեզ վստահաբար ասել, որ համակարգում կոմերցիոն կորուստները հասել են գրեթե զորավարական մակարդակի վրա։ Կա որոշակի աշխատանքներ, որ մենք հետևողական վերաշխատանքների արդյունքում նախանշելու ենք, ապահովելու ենք նաև այդ ցուցանիշները։ Ներկայացրել են նաև 2014-ից 2022 թվականները Արցախ էներգոյի կողմից էլեկտրաէներգիայի ձեռքբերման եւ իրացման փաստացի եւ կանխատեսվող ծավալները, մինչեւ 2018-ը հանրապետությունում սպառվող էլեկտրաէներգիայի մի մասը ներկրվում էր Հայաստանից, իսկ ավարտվող տարվա սկզբից արդեն արտադրվող էլեկտրաէներգիայի ավելցուկն արտահանվում է։ Անդրանիկ Խաչատրյանը խոսել է նաև Արցախի էներգո համակարգի զարգացման համալիրի ծրագրի մասին, նախատեսում է համակարգում ներդնել ավելի քան 17 միլիարդ դրամ, եւ սա դեռ ամենը չէ։ Ներկայացրածն իրենց կատարած աշխատանքի մի մասն է, վստահեցնում է Արցախի գլխավոր էներգետիկը, նախանշելով նաև անելիքները։ Շատ համեստ ենք մենք ներկայացրել, կատարված աշխատանքը բազմաթիվ է։ Ես ուզում եմ իրականում իմ շնորհակալությունը հայտնել ձեզ։ Պիտի աշխատենք ազնիվ մոտնոլորտում, բոլոր այն բացերը, բոլոր այն թերությունները պիտի թողնենք մի կողմ եւ աշխատենք, ազնվությունը պիտի լինի մեր կարգախոսը։ 1 տարի անց, երբ որ մենք ապփոփում ենք մեր կատարածը, իրոք մեծ հաջողությունների ենք հասել։ Այսօր ընկերության ղեկավար կազմը նաև հաճելի անակնկալներ էր նախապատրաստել աշխատակիցների համար, մասնագիտական տոնի արդիվ, ինչպես նաև երկարատև ու բարեխիղճ ծառայության համար 28 հոգի արժանացան ընկերության պատվոգրին, եւս 6 հոգու շնորհեցին հուշամեդալ։ Հենց նրանց պատասխանատու աշխատանքի շնորհիվ է, որ այսօր մեր հանրապետության բոլոր անկյուններում յուրաքանչյուրի տանը եւ ընտանիքում կա լույս ու ջերմություն։ Շուրջ 21 տարի աշխատում ես համակարգում որպես տեղամասի պետ։ Սա առաջին հերթին ավելի ապարտավորացնում է, ավելի լավ աշխատենք, ինչքան ուժը երանդոնինք։ Շնորհակալությունը հայտնում եմ ղեկավարությանը, որ գնահատեցի մեր կատարած աշխատանքը։ Էներգետիկ ոլորտն այսօր տնտեսության այն կարևորագույն ճյուղն է, որտեղ իրականացվող ծրագրերը հանդիսանում են առաջընթացի ու զարգացման ծրագրեր։ Նպատակը մնում է նույնը՝ երկրի էներգետիկ անվտանգության ու անկախության մակարդակի բարձրացում։ Գենադի Երեմյան, Մերուժա Մարտիրոսյան, օր։